Ան արժաններ է, երնի նատոների ճայլը մի նեշտան։ Ես մերել է ամեն իլիկունց։ Ձեզ ման կարտեն, հոգտան կարտեն, ձեր երեսներն է տեսնելը, ես շենքն է տեսնելը։ Հոգտել են կարտեն, ծվեք մեր երեխեքին մեզի։ Մարդկային հասկացությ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  Ես ինչ բանա, ո՞ դու որ ես կամ ծնողներից ես վախենում, բա թուրքից հիմա ինչ ես անում, բա թուրքից հիմա ինչ ես անում, մեզի ղեկավարում արի եմ դունալի եմ կանստի մեր երեխեքին բերետա մեզի, մենք էլ ենք մնանք իրան, համաձայն է, մենակ մեր երեխեքը հասնին մեզի։ Ծնողի վախից ուղեմի թուրքից եմ ինչ անում, բա թուրք Մեծը, հեկավարը, սեոր այսօր պետի ծնողներին հինգին ընտունեք ու եղնին սխալվեք։ Հա, պատրոն, յորի վնաս իրան չսխալվեցին։ Հետպես սխալվակ, որ մեր երեկ կրիցները սխալվեցին։ Հետպես սխալվեք ու ձեր ընտանիքներին միատ վնաս տվեք։ Միատ հետպես սխալվեք ու ձեր ընտանիքներին միատ վնաս տվեք։